Ժողովուրդը ցանկության դեպքում կարող է իշխանությունից հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Չեմ կարող ասեմ։ Вообще-то հեռացնել ճիշտ կանեն։ Այո։ Չեմ իմանում, ճիշտ ասած, չգիտեմ։ Անպայման։ Անպայման։ Բայց սաղը պիտի համախմբվեն, առանձին խմբերով չէ։ Առանձին խմբերով գալիս են, այդ ճնշում են, բայց որ միանգամից են։ Կարծում եմ ոչ։ Չի կարող։ Եղել են փորձեր, բայց այդպես չստացվեց։ Դժվար է, դժվար հարց է, բայց կարող է։ Շատ ցանկալի կլիներ, որ ժողովուրդը մենք ցանկանում ենք, բայց արդյոք կստացվի, հաջողություն կլինի, ինչ ասեմ, ցանկալի կլիներ ամեն դեպքում։ Բայց կարծում եք չի ստացվի։ Չէ, չեմ կարծում, չեմ ուզում այդպես կարծեմ։ Ուզում եմ, որ անպայման այդպես ստացվի։ Չեմ կարծում, ատիշում, չեմ կարծում, ասես որ նայում եմ, ոչ մի բան էլ չի փոխվում։ Ցավը տանում ես գործ չունեմ, տենց բան, պարապ կնիկ եմ։ Այդ էս բաներ ինձնից մի հարցրու։ Ես կեղտոտ բերանուն եմ, հիմա ժողովրդին էլ իշխանությունին էլ կկոխեմ շան, այս ինձնից մի հարցրու։ Ժողովուրդը չի հեռացնողը, ես չեմ կարող ոչ մի բան ասեմ, գործակալներ կան վերև ներքև, էդի մենք չենք կարող ասեմ։ Ես չգիտեմ ով է Նիկոլ Փաշինյան, դու չգիտես ով է, այն մյուս ժողովուրդը բերել է, բայց ժողովուրդը վերևից է կառավարվում։ Եթե ժողովուրդը ցանկանա, մեծամասնությունը լինի, ոչ չկա։